بسم الله الرحمن الرحیم. به جناب آقای پاشینیان نخست وزیر محترم ارمنستان و هیئت محترم همراهشون خیر مقدم میگم و در این سفر ما تفاهمات و توافقات خوبی راجع به موضوعات مختلف داشتیم. Ողջունում եմ Մեծարգո Բարոն Փաշինյան, Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ ուղեկցող պատվիրակություն։ Այս հանդիպման ընթացքում մենք լավ համաձայնություններ ձեռք բերեցինք տարբեր ուղղություններով։ Ազ իբտիդայ իստիղլալ քաշվար Արմենստան ռավաբիթ բեսյար նազդիկ վ խուբի բեյն դու քաշվար բուդե, اما امیدواریم در دولت جدید ما شاهد تفاهمات و توافقات بیشتری باشیم. Հայաստանի անկախությունից ի վեր մենք ականատեսենք եղել երկու երկրների միջև շատ լավ եւ բարիդրացիական հարաբերությունների եւ հույս ունենք, որ նոր կառավարության աշխատանքների շրջանակներում մենք ականատես կլինենք այս հարաբերությունների առավել զարգացմանը։ در واقع امروز هم در جلسه خصوصی و هم در جلسه عمومی مسائل مهم مربوط به دو کشور، منطقه و مسائل جهانی رو مورد بررسی قرار دادیم. Այսօր մեր հանդիպումների ընթացքում, թե մասնավոր եւ թե ընդհանուր հանդիպումների շրջանակներում, բանակցություններ ունեցանք երկու երկրների երկկողմ հարաբերությունների, տարածաշրջանի եւ ընդհանուր աշխարհին վերաբերող տարբեր հարցերի շուրջ։ من همونطور که در مذاکره با آقای نخست وزیر گفتم از مواضع دولت ارمنستان نسبت به تحریم‌های غیر منطقی و غیر قانونی خرسند هستیم. Հենց որ պարոն վարչապետի հետ հանդիպման ժամանակ նշեցի, մենք գոհունակություն ենք հայտնում Հայաստանի Հանրապետության դիրքորոշումի կապակցությամբ Իրանի նկատմամբ այս անարդար սանկցիաների հետ կապված։ اراده دو کشور این هست که بر مبنای منافع ملی دو کشور حرکت خودشون رو ادامه بدن و کشور ثالثی نتونه در روابط صمیمی ما مداخله کنه. Մեր երկու երկրների նպատակը այն է, որ մեր աշխատանքները առաջ տանենք ըստ մեր երկրների շահերի եւ թույլ չտանք որևիցե երրորդ երկիր մջամտի այդ համագործակցությունների եւ աշխատանքներին։ روابط بسیار خوبی بین دو کشور در زمینه مسائل سیاسی، فرهنگی، گردشگری و همچنین علمی و دانشگاهی وجود داره و ما می‌خواهیم این روابط رو در همه این زمینه‌ها توسعه بدیم. Երկու երկրների միջև շատ լավ համագործակցություններ է տեղի ունենում տարբեր ոլորտներում, բարձր մակարդակի քաղաքական հարաբերությունները, մշակութային առումով համագործակցությունները, կրթության, զբոսաշրջության եւ այլ ոլորտներում, եւ մենք ցանկանում ենք, որ մյուս ոլորտներում էլ համագործակցությունները այս բարձր մակարդակին լինեն։ اما در زمینه اقتصادی هنوز ظرفیت‌های بسیار زیادی داریم که این ظرفیت ها رو باید به فعالیت و اجرا در بیاریم. Իստտեսական համագործակցությունների առումով արկա է մեծ ներուժ, որը պետք է ավելի շատ օգտագործել։ مهمترین رابطه اقتصادی ما گاز و برق و تهاتر این دو هست. Էներգետիկայի ոլորտում տնտեսական առումով Հայաստանի եւ Իրանի միջև խոշորագույն ծրագիրը, որը որ իրականացվում է, գազ էլեկտրոէներգիայի դիմաց համագործակցությունն է։ همچنین در این مذاکرات راجع به تکمیل سد خداآفرین و همچنین نیروگاه مقری بحث و گفتگو کردیم. نایب مربانکسوچونների ընթացքում ուշադրություն դարձեցին خداآفرین ջրամբերի աշխատանքների հետ կապված, նաև մեղրի հեքի աշխատանքների հետ կապված հարցերին. علاقه ایران برای حضور فعال در جاده شمال جنوب در ارمنستان جزء موارد دیگری بود که مورد بحث قرار گرفت. Մյուս թեմաներից մեկը, որը որ մեր ուշադրության կենտրոնում էր եւ քննարկեցինք, հյուսիս հարավ-մայրուղու աշխատանքներն էր, որը որ իրանական կողմը իր պատրաստակամությունը հայտնեց այդ աշխատանքներին մասնակցելու ուղղությամբ. تسهیل در روابط دو کشور در حمل و نقل چه سواری چه کامیون مورد تاکید دو طرف بود. Մյուս թեմաներից, որը որ երկու երկրների ուշադրության կենտրոնում էր, տրանսպորտային համակարգում դյուրացումներ իրականացնել երկու երկրների բեռնատարների եւ ավտոմեքենաների երթևեկության ուղղությամբ. فعالتر شدن روابط دو کشور در زمینه کشاورزی و همچنین حضور ایران در ارمنستان با تشکیل
شرکت کشت و صنعت و همچنین توسعه دامپروری و تقویت کشتارگاه‌هایی که در اونجا داریم مورد تأکید بود. Մյուս թեմաներից, որը անդրադարձեցինք, վերաբերում է գյուղատնտեսության ոլորտին և Իրանական կողմի պատրաստակամությունը այդ ոլորտում համագործակցելու և ներգրաված լինելու ուղղությամբ զարգացնել սպանդանոցների աշխատանքները Հայաստանում, անասնաբուծության ոլորտում և այլ հարցերում. با توجه به اقدامات خوبی که در زمینه اتصال فیبر نوری و همچنین تبادل دیتا انجام گرفته، هر دو کشور علاقمند هستند که در زمینه صنعت ICT همکاری‌های بیشتری داشته باشیم و ما آمادگی صادرات در این زمینه داریم. Մյուս թեման վերաբերվում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, հաշվի առնելով լավ համագործակցությունները, որը երկու երկրների միջև այս ոլորտում տեղի է ունենում, օպտիկական լարերի առումով, տվյալների դատաբազաների ուղղությամբ, հայտնում ենք մեր պատրաստակամությունը այս ոլորտը նաև երկու երկրների միջև զարգացնելու ուղղությամբ. علاوه بر مسئله روابط دو جانبه اقتصادی در زمینه اتصال برق بین ایران، ارمنستان و گرجستان به صورت سه جانبه و سپس با روسیه به صورت چهار جانبه مورد توافق دو طرف بود. Բանակցությունների ընթացքում զուգահեռ Իրանի և Հայաստանի միջև էլեկտրոէներգիայի փոխանակման համագործակցությունը երկկողմ տեսանկյունից նաև քննարկեցինք այս համագործակցությունը եռակողմ Վրաստանի և քառակողմ Ռուսաստանի հետ միասին համատեղ. همچنین در زمینه گاز ما اعلام کردیم آمادگی داریم گاز بیشتری رو به ارمنستان صادر کنیم و همچنین مذاکره کنیم راجع به صادرات گاز از طریق ارمنستان به گرجستان. Գազի համագործակցության ոլորտում բանակցություններ ունեցանք, որպեսի հայտնենք Իրանական կողմի պատրաստակամությունը գազի ծավալները Հայաստան արտահանելու ուղղությամբ, նաև քննարկեցինք այդ հարցը որպես երկկողմ համագործակցություն դեպի Վրաստան. اتصال خلیج فارس به دریای سیاه از طریق ارمنستان و گرجستان نیز جزو موارد بحث امروز ما بود. Մյուս թեմաներից, որին անդրադարձանք, դա Պարսից ծոցը Սև ծոպին Հայաստանի և Վրաստանի միջոցով կապելն էր. من اگر بخوام مباحث امروز رو در یک جمله خلاصه کنم این است که دو دولت اراده کافی و انگیزه کافی برای توسعه روابط همه جانبه بین دو کشور دارند و کمیسیون مشترک دو کشور مأمور شدند که مقدمات لازم را تا تابستان سال آینده انجام بدن و همه مباحثی که امروز مورد بررسی قرار گرفت جزئیاتش رو در کمیسیون مشترک مورد تصویب قرار بدن. Որպես ամփոփիչ խոսք պետք է նշեմ, որ ամենից կարևոր կետը այսօրվա մեր հանդիպումների արդյունքում այն էր, որ երկու երկրներում առկա է այդ ցանկությունը, ներուժը, կամքը, որպեսզի զարգացնել երկու երկրների միջև համագործակցությունները, հանձնարարություններ տրվեց երկու երկրների միջկառավարական հանձնաժողովի պատասխանատուներին և անդամներին, որպեսզի քննարկեն այն բոլոր հարցերը, որոնք այսօր բարձրաձայնվեցին, մինչև ամառ նիստի կայանալը արդեն ամեն ինչ պատրաստ ունենանք։ Մուտչակերը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն նախագահ, հարգելի պարոն նախագահ, զանգվածային լրատվության միջոցների հարգելի ներկայացուցիչներ, հարգելի գործընկերներ, տիկնակ և պարունակ, նախ ուզում եմ նախագահ Ռոհանին շնորհակալություն հայտնել ջերմ ընդունելության համար, այցի առաջին րոպեներից արդեն զգում ենք, որ և գիտենք, որ եկել ենք բարեկամ երկիր և հույս ունենք, որ մեր իրանցի գործընկերները նույնպես մեզ հետ շփումների առաջին րոպեներից արձանագրել են, որ ընդունում են բարեկամական երկրի ներկայացուցչական պատվիրակություն։ Մեր պատվիրակության կազմում ընդգրկված են ոչ միայն գործադիր մարմնի ներկայացուցիչներ, այլև խորհրդանում ներկայացված բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչները, ինչը ընդգծում է մեր երկրի և մեր քաղաքական ուժերի կողմից հայ-իրանական հարաբերությունների նկատմամբ տածած կարևորությունը և գնահատականը։ Մեր հարաբերությունների հատուկ բնույթը ընդգծվում է նաև Իրանում
հայ համայնքի ակտիվ համայնքի ներկայությամբ եւ ես ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Իրանի կառավարությանը այն պայմանների եւ վերաբերմունքի համար, որ նրանք տացում են Իրանի մեր հայրենակիցների նկատմամբ։ Կարճ ասած, մեր հարաբերություններում եղանակը շատ լավ է եւ ես շատ ուրախացա տեսնելով, որ հիմա ձյուն է գալիս, հույս ունեմ Հայաստանում էլ ձյուն է գալիս, որովհետեւ այս սեզոնին, գյուղատնտեսական սեզոնի մեկնարկից առաջ դա շատ կարևոր է։ Նախագահ Ռանին արդեն ներկայացրեց այն հարցերի շրջանակը, որ մենք քննարկել ենք, ես կուզենայի 1-2 դետալ ավելացնել, որպես Եվրասիական տնտեսական միությունում նախագահող երկիր մեզ համար շատ կարևոր է, որ հիմա Եվրասիական տնտեսական միության և Իրանի միջև ազատ առևտրի համաձայնագիրը ուժի մեջ մտնելու, այսինքն խորհրդարաններում վավերացվելու գործընթաց է անցնում և ըստ ամենայնի այն լիարժեք ուժի մեջ կմտնի մեր նախագահության շրջանում։ Եվ սա նոր հնարավորություններ է բացելու մեր առևտրաշրջանառությունը մեծացնելու և նոր հնարավորություններ է բացելու մեր երկրների գործարար շրջանակների համար, և մենք պետք է քաջալերենք մեր գործարար շրջանակներին օգտվել այդ հնարավորություններից։ Իհարկե, էներգետիկ ոլորտում մեր համագործակցությունը կարևոր է, և նախագահը նշեց, որ Իրանի կողմից կա պատրաստակամություն մեծացնելու Հայաստանին մատակարարվող գազի ծավալները։ Այստեղ իհարկե շատ կարևոր է, որ հետագա քննարկումների և բանակցությունների արդյունքում մենք կարողանանք ընդհանուր հայտարարի գալ գնի վերաբերյալ, որովհետև սա սկզբունքային կարևոր հարց է գործարքի գրավչության իմաստով, և մենք հույս ունենք, որ մեր ներկայացուցիչները արդյունավետ բանակցություններ կվարեն այս ուղղությամբ։ Ընդհանուր առմամբ շատ կարևոր էր այն արձանագրումը, որ մենք արեցինք բանակցությունների ընթացքում, դա այն է, որ երկկողմ հարաբերությունները մենք պետք է փորձենք դիտարկել առավել այն համատեքստում և փորձել իրականացնել ծրագրեր, որոնք ունենան տարածաշրջանային նշանակություն։ Հայաստանը պատրաստ է Իրանի հետ տարանցման համագործակցություն ծավալել և լինել իրանական գազի տարանցիկ երկիր, և նաև էներգետիկ միջանցքի ստեղծումը նույնպես շատ կարևոր նշանակություն ունի թե երկկողմ հարաբերությունների առումով և թե տարածաշրջանային և ավելի ընդարձակ։ Այս հարցերի լուծման համար քաղաքական կամքը առկա է, և պետք է հուսալ, որ բանակցությունները գործնականացման պրոցեսը կիրականացնեն հաջողությամբ։ Այս պահին մեր ունեցած քննարկումները արդեն հիմք են տալի ասելու, որ մեր այցը հաջող է ընթանում, և մենք փոխադարձաբար արձանագրում ենք, որ մեր գործողություններում մենք պետք է հաշվի առնենք, ելնենք մեր բարեկամական հարաբերությունները և բարեկամական հարաբերությունների մթնոլորտը ուժեղացնելու տրամաբանությամբ։ Պարոն Ռոհանի, եւս մեկ անգամ թույլ տվեք շնորհակալություն հայտնել ջերմընդունելության համար և մեր կառավարությունների ներկայացուցիչներին հաջողություններ մաղթել մեր պայմանավորվածությունները կյանքի կոչելու և բանակցությունները հաջող վարելու գործում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։